քո աչքերի հետ ես հավերժաբար զրույց եմ արել, սակայն եղել եմ ուրիշ մաշկի մեջ, ուրիշ երկիրի մեջ, ուրիշ մի վայրում, բայց իմ զրույցը քեզ հետ է եղել, քո աչքերի հետ։ Դու նա ես, որն իր բացակայությամբ դատարկ է թողնում իմ էությունը, նա ով արարվեց, որ ունայնության այս մատնոլորտում մենակ չմնամ։ Դու նա ես, ով ինձ ուրիշ մի տարում ասաց սպասիր, սակայն այս տարում ներիր, չեմ կարող արդեն սպասել։ Եվ Աստված առանց հողաթափերի իմ ննջարանը մտավ գիշերով, ոտնահետքերը թողնելով իբրև քանդակված պատգամ։ Իր պատուճանը նա կախեց պատից և եմացություն հեղեց իմ վրա։ Մենք մի հայացքով բարեկամացանք։ Նա ճանաչում էր արդեն իմ հոգին, և նա լսել էր ռախիտով հիվանդ պատմությունները մի կույր ամբոխի, որը կարծում էր, թե իբր Աստված կոշիկ է հագնում։ Բայց Աստված արդեն ճանաչում էր ինձ, և իմ ուսերի կնիքը, որ խուլ մրրիկներն էին սեղմելով թողել, ծանոթ էր նրան։ Եվ նա ցանկացավ ինձ արդարություն անել գաղտնորեն, և ննջարանս մտավ գիշերով, պարզորեն առանց հողաթափերի։ Բոբիկ էր Աստված։ Ես ննջարանս կարգի բերեցի։ Սերը գոյության հանճարն է միակ։ Սիրո հակառակն ամենևին էլ չսիրելը չէ, մահն է պարզապես։ Սիրահարները անմահություն են վերանորոգում։ Որտեղ ես արդյոք անցկություններիս հուռութք և Աստված, իմ ճակատագրի անխուսափ ցուցմունք, իմ երազների անհավատ երազ, քամուդեմ հորդած իմ ուժերի ուժ, որտեղ ես արդյոք, որտեղ ես արդյոք իմ երակների հորդացող արյուն, արյան բերկրություն, որտեղ ես արդյոք, ինչու չես տեսնում անհամբերությունն իմ հասունացած, ինչու չես գալիս, որ վերջ տաս արդեն աչքերիս հոգնած սպասումներին։